մի հետևյալ դիտարկում է անել, որովհետև վերջին ամիսներին էլի մի շարք շրջանակներում քննարկվում է 2018 թվականի Հայաստանում իրականացված ներդրումների հարցը և ապոկալիպտիկ գնահատականներ է տրվում։ Ուրեմն ասվում է, որ Հայաստանում առաջին կիսամյակում ներդրումների անկում է տեղի ունեցել։ Եվ ընդհանրապես 2018 թվականի վերաբերյալ այդպիսի գնահատականներ են հնչում, այսպես ասած, ինչ-որ որպես գույր։ Ուրեմն ժողովուրդ ջան, 2018 թվականը մի ժամանակաշրջան է, երբ որ Հայաստանի Հանրապետության վարչապետի 4 հրաժարական է տեղի ունեցել։ Հայաստանի Հանրապետության վարչապետը 4 անգամ հրաժարական է տվել։ Եթե մի քիչ շատ տարեղ է թվաբանություն, մի քիչ ես կոմենկում լինի, նախագահական ընտրություններ են եղել, ազգային ժողովը լուծարվել, խորհրդանական արտահերտ ընտրություններ են եղել։ Ու այս ֆոնին գիգանտ հետևություններ է անում Հայաստանի ներդրումային միջավայրի վերաբերյալ։ Ես սա կներեք, ինչքան էլ այդ բանի գնահատականների հեղինակները տիտղոսներ ունենք, սա կներեք դիլետանտի բնորոշումը։ Այսինքն մի երկրում, որտեղ 4 անգամ վարչապետը հրաժարական է տվել, չէ, 4 անգամ վարչապետի ընտրություն է եղել, 3 անգամ է հրաժարական տվել, այդ երկրում խոսել այդ ժամանակահատվածում ներդրումային միջավայրի մասին, որտեղ այս անորոշությունների մի հատ մեծ շրջան է եղել։ Բայց այս պայմաններում միևնույն ժամանակ, եթե տենց է, նախորդ տարի մեր 3-րդ երրամսյակում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի վերաբերյալ նկատմամբ օտարերկրյա ներդրումները 50%-ով աճ են գրանցել։ Հիմա մենք սա դարձնենք դրոշակ, ասենք, 50%-ով աճ են գրանցել։ Լավ, վատ չի, որ աճ են գրանցել, բայց սա մեծ հավանականությամբ նաև որոշակի իներցիոն վերախմբավորումների արդյունք է։ Հիմա մենք 2019 թվականից սկսել ենք մի հատ նոր փուլ, և այդ նոր փուլը պետք է ունի իր նոր կանոնները։ Եթե նախկինը ամբողջ 2018 թվականը և հեղափոխությունից առաջ էլ ինքը քաղաքական վայրի վերումների շրջան էր, որտեղ եթե նույնիսկ հեղափոխությունը տեղի չունեցավ, մինչև ապրիլն էլ քաղաքական վայրի վերումների և տրանսֆորմացիայի շրջան էր։ Հիմա քաղաքական հեղափոխությունը ավարտվեց, եկել է տնտեսական հեղափոխություն իրականացնելու ժամանակը։ Կտեսնենք ինչ ցուցանիշներ կունենանք, ինչ արդյունքներ կունենանք, և Հայաստանի Հանրապետության կառավարությունը կկրի պատասխանատվությունը իր գործում։